Մենք ռեալ, ավելի հեռանկարային, պետք է մտածենք այդ ուղղությամբ, մեզ պետք է ունենալ բաց սահման ազատ առևտրի գործ։ Միանշանակ, միանշանակ մեզ բոլոր սահմանները պետք է բաց լինեն, դա մեզ շունչ կտա, դա մեզ շնչելու, արտաշնչելու մեծ ծավալներու հնարավորություն կտա, դրանից ոչ մի վախ չունեմ ես, շատ մարդիկ կվախենում են դրանից, որ ինչ-որ գործեր կան, կգան, կգլանեն, մեր հայկական գործերը կգրավեն, ես դրանից չեմ վախենում։ Բաց սահմանը ունի բաց հնարավորություններ, որը դվյալ երկրի, դվյալ հատվածների, գյուղերի, գյուղաքաղաքների միանգամից այսենց ամպլիտուդան դեպի վեր թռնող զարգացում տեղի ունենա։ Դրանում միանշանակ ես համոզված եմ։ Դե տեսեք, Լարսնել է հուշում ինչ պետք է անել։ Հիմա փակ է այս պահին Լարսը։ Ունեք տեղեկություն։ Ունեմ, հենց հիմա պակ է Լարսը, երկու ամիսը ինքը կրետ է պակ վիճակում է, այս երկու ամիսը, շատ չնչին բաները, մեկենաները անցկացրել, վերջին մի քանի օրերը, շատ վատ իրավիճակի մեջ են մեր վարորդները, և ես դա չեմ համարում, որ այդ մարդիկ գործ են անում, եթե այդ մարդը ստանում է այսօր, մի հատ գրաստանդար գնալու համար բողոքում են $3,000 փող են ուզում գրաստանդարից ես տրգալու համար, այդ մարդի եթե 15-20 օր, մեկ ամիս միտին ըստի սահմանին, անգործ, անբան, բայց դա արժեք չէ, սա ելք չէ, դրան ելք է պետք գտնել։ Որն է ելքը։ Ես թարմ տեղեկությունն այն է, որ կառավարությունը մտածում է նորից վերականգնել լաստանավային հնարավորությունը, սուբսիդավորել, չգիտեմ։ Դեսեք, եթե դա ես մտածում եմ, ինչքանով կարժի արտահանման ինքնարժեքի վրա 1000 եվրո, 1000 եվրո գավելանա, բայց ես վստահ համոզված եմ, որ այդ 1000 եվրոն ավել վճարելով մարդիկ իրանց ամորտիզացիոն ծախսերը ավելի շուտ կհանեն, քան Էրթալ Լարսում մեկ ամիս քնելով նվերջան։ Ես վստահ եմ դրա մեջ, բայց ուղղակի դա ասելով չի, էլի, այնտեղ շատ ստրատեգիկ պահեր կան, պետք է շատ մշակված լինի, այսինքն մեքենան եկավ, հասավ փոթի, փոթիում շատ արագ իրացեվագերբումները պետք է լինի, ինքը նստի, լաստանավ, նո այնտեղ մի հատ մեքենա խոչի նստելու, մինիմում 30-40 մեքենա, 50 մեքենա, պիտի նստեն և գնան հասնեն մյուս ափը, սա է հարցը։ Մի խոսքով, ավարտում ենք, Արգիլ Ռաֆի, հայկական շուկայում մեծ մասում և ներմուծման և արտահանման սեգմենտները նկատում, սպասողական վիճակ։ Սպասողական վիճակ է և ես ակնկալում եմ, որ մաքսիմում մենք երկու ամիս ժամանակ չի անցնելու և մենք ահավոր մեծ չափերի արտահանումներ ենք անելու։